Ուշտրակաց եմ բոլոր հյուրերին, որ այստեղ են եւ անցնում ենք առաջ։ Մուլտ վիտամիններ, Վաչա եւ Արմոշ։ Բարի երեկո, ողջունում ենք բոլորին եւ սկսում ենք մեր մուլտիվիտամինները։ Եսպես, ամենաառաջին մուլտին պատկերացրեք ռեստորանում։ Բարի օր, ախպերես։ Բարև։ Ցավը տանեմ, կլնի աթորը վերցնենք, ախպեր։ Բեկալ, մերնեք կյակ։ Բեկալ։ Շարունակ մենք մեր մուլտիվիտամինները եւ հաջորդ իրավիճակը պատկերացրեք սուպերմարկետում։ Կանի ախպերս, մի րոպե, մի րոպե։ Բրադ, ես տեսա, որ գողություն ես անում, ցավը տանեմ, 1000 դրամ տուն վերանս փակում եմ, բրադ։ 1000 դրամ ախպերս։ Մի րոպե, ապա այն դեմի տղեն է տեսավ, մի րոպե, ապա մի 1000 դրամ էլ իրան պիտի տանք, որ բերանը փակի, ապա 1000 դրամ էլ տուր ախպերս։ Հետ չնայես, ապա հետևից մի հատ տղա քեզ ա նայեմ, նա դուրս ջոկել է, որ գողություն ես արել, ապա 1000 դրամ էլ իրա բերանը փակելու մար ախպերս։ Արոպե, ապա մի 3000 էլ ու քաղմասի բերանը փակենք ախպերս։ Արա, ես ի՞նչ դարավ է սնիկերսը, վեկալ քեզ արա։ Շարունակում եք հաջորդ մուլտի համար մենք հրավիրում Տիհրանի, Տիհրան։ Մի հատ շուտ է եկել։ Այսպես պատկերացրեք Զաքսում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ամուսիններ ենք, ուզում ենք բաժանվենք։ Այո։ Հաստատ որոշել եք, ուզում եք բաժանվենք։ Այո, ուզում ենք բաժանվենք։ Բայց ինչի համար այդ։ Որտեւ հոգնել եմ արդեն ամեն օր դավաճանում եմ ինձ, ու մետ ասես չի դավաճանում, տենց ապրել չի կարելի, ես էլ ինքնաստիրությունով տղա եմ, ախպեր ջան, ուզում եմ բաժանվեմ, ցավը տամ։ Ալկոհոլիկի մեկը ասա գիշեր չի գալի, դու ես ուզում բաժանում։ Բաժանում ենք երկուսով։ Դավաճանում, լավ։ Ես չեմ կարող ապրել։ Ստեղ ստորագրեք։ Ես ստորագրեմ առաջին։ Ահա։ Всё, всё, иду к Артен, бажанвацэк. Стэсу. Хэлэ ду спаси кэнг. Ба инш кач. Շարունակ մենք մեր մուլտին եւ կրկին հաջորդ իրավիճակը սուպերմարկետում։ Ահա, բարո ձեզ։ Բարո ձեզ։ Միչև մեքենան, օգնեմ ձեզ։ Միչև մեքենան, հա։ Ահա, խնդրեմ։ Որտեղ, հա, ընդ է։ Ահա, ցնց ուղի գնանք։ Այստեղից աջ։ Այսպես ձախով։ Ահա, այս այլ իմ մեքենան։ Կբացեք բագաժնիկը։ Չէ, այլ իմ տուննա, ցավը տանեմ, դու ես կբացեմ։ Շարունակում եք եւ վերջի մուլտին պատկերացրեք ապտեկայում։ Բարև բժիշկ։ Հագստացնող դեղ ունես, հագստացնող։ Ինչ։ Հագստացնող դեղ։ Հագստացնող դեղ, հա, ունեմ, ցավը տանեմ։ Ար, ար, սպասի ջուր է տամ, ցավը տանեմ, հեսա։ Այ իմ համար չի, տատուս համար է ցավը տանեմ։ Ռազմացու մուտիներ, ասքան են Վաչե եւ Արմուշը։